տակ եւ մարդկանց։ Չէ, մի տարի այլ չկա այլևս, այլևս մամլատա չէ քան երբեւե է պարոն Սիմոնյանը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ԱԱՍ եւ ոստիկանական զորքերը շրջապատած։ Դուք ինչպես եք մարզել սպառնալիքները, ոնց որ գնում եք, որովհետեւ սպառնալիքները շատ են, լարվածությունը 10 շարք ոստիկաններ եւ ժողովուրդը կգամ կշարունակեք համար։ Ոստիկանը մերն է, հիշում եք։